Lori, ճկնախ աննման Lori, աննը կարագրելի հրաշք բնություն, որ գեղեցիկ է տարվա բոլոր եղանակներին։ Գարնանը զմրուխտ կանաչով, ամրանը բարձրուղեշ ծառերի շվաքով, որ օրը ցերեկով արևի լույսն այնպես է փակում, ասես ուշ երեկո լինի։ Աշունը արևի տակ ամենատարբեր գույներով վառվող սաղարթներով, իսկ ձմռանը, երբ ձյունը նստում է, սար ձոր ճերմակ են կտրում։ Այս դորերի մեջ եղանակն էլ է հետաքրքիր։ Մեկ որ պռունկը կախեց, կարող է օրերով մտնի։ Իսկ այսօր թե մտքով ինչ անցավ, այնպես մի քանի տեսակ փոխվեց, էլ քամի, էլ անձրև։ Բայց ինչ էլ լինի, մեկ է Լորին միշտ է սքանչելի։ Պարզապես զարմանում ես, թե ոնց կարելի է այնպես չանել, որ ես բնաշխարի մարդը ցավը սրտում չթողնի հայրենի եզերքն ու հեռանա այս դրախտից բախտ ու ապրուստ փնտրելու, ինչպես որ մեր այս պատմության հերոսները, ավելի ճիշտ նրանց պապը, որ տարիներ առաջ գյուղից տեղափոխվել է Վանաձոր։ Մեր արմատները դա եկել է 1820-ականներից, երևի 1840-ի, ասենք, այն մոտավոր հաշվարկով այդ ձևի ատուսկալի եկել է Ծաթեր գյուղից։ Մեր պապը մխիթար է եղել գրքի երեխա, կարող է 1 տարեկան կամ ավելի փոքր, այդ տարիքի, ասենք, ես մեր պապերից եմ դա լսել, որ ինքն եղել է, որ իր ծնողները եկել են հիմնադրե, 7 ընտանիքով եկել են ստեղ, ինք եղել է գրքի երեխա, ու ինքը եղել է 5 կամ 6 քույրիկների եղբայր ու ամենափոքրը, այդ ձևի մի հատ արու զավակ ա եղել։ Ու իր հայրը կարելի ասել եկել ա իրան որպես պապ, այդ ձևի թորի պես սիրե ու եղել ա, ասենք, մի քիչ, ասենք, բան երեխա, երես տված երեխա, ու անընդհատ իր հոր հետ, ասենք, հոգու հետ խաղացել այդ տարիքի մարդի, ու իրանից ծնվել ա 6 զավակ Մխիթարից։ Կրկնակի հուզվածություն, կրկնակի հպարտություն, կարող եմ այսպես ասել, որ գտնվում եմ մի հրաշալի վայրում, չնայած ինքը ամայի է, բնակեցված չէ կոնկրետ այս տարածքը, բայց ամեն դեպքում հպարտություն եմ զգում, որ գտնվում եմ մեր պապական հողի վրա։ Այստեղ ծնվել, այստեղ ապրել է Մխիթարը, ունեցել է, մեր պապերի պապն է եղել։ Մխիթարը ունեցել է 5 զավակ, 5-ից առանձնացնեմ մեկին, Սարգիսին։ Սարգիսը, որովհետև մենք այն Սարգիսից ենք սերմանել, Սարգիսը ունենում է 1 զավակ Գոքոր, Գոքորը ունենում է 2 զավակ, Դուրմիշը և Անուշավանը, իսկ Դուրմիշը արդեն իմ պապի հայրը, ունեցել է 2 զավակ, 2 դուստր, առանձնացնեմ Մխիթարյան սիրեկանին, իմ պապին, պատվականին, մանյակին և պայծառին դուստրերին, 2։ Լորվա բնաշխարն իսկապես խելքահան անելու չափ գեղեցիկ է, բայց մեր պատմությունը ոչ թե բնաշխարի, այլ այս բնաշխարում ապրած ու իր պատմությունը հյուսած մի գերդաստանի մասին է, որին նախապապ Մխիթարը ժամանակներ առաջ Ծաթեր գյուղից եկել ու բնակություն է հաստատել Դսեղի հարևան Չկալով գյուղում, որն այն ժամանակներում բոլորովին այլ անուն ուներ, ինչպես ժողովուրդն է ասում, Սբդակտի։ Հետո շատ ավելի ուշ, այսինքն խորհրդային տարիներին, կոչվել է Օթաչու Չկալվի անունով, ու մինչև որը զարմանալիորեն չի անվանափոխվել։ Բայց սրա մասին էլ երկար բարակ չենք պատմելու, թերևս միայն մի կարևոր փաստ, որ մինչև 19-րդ դարի սկզբները տարածքը հավանաբար բնակեցված չի եղել, և միայն նշված ժամանակ այս տոհմի նախահայր Մխիթարի հետ 7 ընտանիք եկել են այստեղ, և այս տարածքը դարձրել ոչ մեծ մի գյուղ, որն այսօր այս տեսքն ունի։ 1050-ական թվականներին Սադուն Իշխանը ամրության նկատառումներով հիմնում է այդ տարածքը, բնակատեղի է ինքը դարձնում ու իր անունով կոչվում է Սադու Բակ։ Այնուհետև ժողովրդի լեզվով ասած, անվանափոխվում է, հնչյունափոխվում է ժամանակի ընթացքում, Սադու Բագդի է կոչվում, հետո արդեն ժողովրդական լեզվով ասած, Սբդագդի։ Դա ունեցել է 2 տարածաշրջան՝ վերին բերդ և ներքին բերդ։ Այնուհետև տարածքը, ինչքանով որ ինֆորմացված ենք, անբնակելի է եղել, բնակեցված չի եղել, 1800-ականներից արդեն
7 ընտանիք Մխիթարի գլխավորությամբ եկել են բնակություն են հաստատել այս տարածաշրջանում, ու արդեն վստահ կարող եմ ասել, որ գյուղի հիմնադիրներից մեկը եղել է Մխիթարը։ Բայց մի կարևոր փաստ եւս 1800-ականներին արդեն գյուղը անվանափոխվում է սովետական օթաչու Չիկալովի անունով, մինչեւ օրս հենց գյուղը կոչվում է Չիկալով։ Այս գյուղի տեղը գուցե չիմանայինք, եթե չլինեին այս գեղեցկուհի քույրերը՝ Անուշը, Աննան եւ Անահիտը, որ այս գյուղում չեն ծնվել, բայց այսօր եկել են իրենց պապերի տնատեղին։ Եկել են պատմելու իրենց գերդաստանի պատմությունը, որ հպարտությամբ սերտել են, հետաքրքրվել ամեն մանրուքով։ Նրանցից երկուսին, Աննային ու Անահիտին, հավանաբար շատերը կճանաչեն որպես Մխիթարյան քույրեր, որ միշտ միասին են ելույթ ունենում, եւ որ առավել հետաքրքիր է, երկուսն էլ ընտրել են այնպիսի նվագարաններ, որ մեզանում ընդունված է ասել տղամարդու նվագարաններ են։ Այլ կերպ ասած, ինչ մի աղջկա նվագելու գործիքներ են դուդուկն ու դհոլը, բայց պարզվում է, որ եթե կարողանում ես նվագել, ուրեմն իրավունքը վաստակել ես։ Առհասարակ միշտ այդ հարցը հնչում է, ինչու այս գործիքները, ինչու մենք, ինչու այս մասնագիտությունը, մի խոսքով ինչուների բազմաթիվ շարաններ։ Իրականում ես մասնագիտությամբ երաժիշտ չեմ եղել, բարձրագույն կրթությունս մեկ այլ ուղղվածություն ունի, բայց ինձ շատ հարազատ է երաժշտությունը։ Ես մի փոքր ուշ տարիքում երևի դա ավելի լրջորեն ընկալեցի ու խորացա իմ ընտրացողության մեջ։ Աննան ինձնից վաղ արդեն ինքը սովորում էր կոնսերվատորիայում, ավելի երաժշտական մեծ ճանապարհ է անցել քույրս, քանի որ ինձ էլ շատ հարազատ էր այդ ուղղվածությունը, ես մեծ սիրով փորձեցի իրականացնեմ իմ վաղի մեջ կատարված երազանքը, միասին քրոջս հետ արդեն փորձեցինք ինչ-որ քայլեր անել ու կարծում եմ ստացվեց դա մեր մոտ։ Երբ որ մենք այս ամբողջ ընթացքում ուսումնասիրեցինք մեր գերդաստան, ավելի մանրամասն իմացանք Դուրմիշի բնավորության որոշակի գծեր, իմացանք, այսինքն ես իրավունք կարող եմ վերապահել եւ ասել, որ ունեմ որոշակի մենագիտ, չէ՞ նաեւ Անահիտը, նաեւ մեր հոր քուրը, ի դեպս, որոշակի գծեր, որ մեր մեջ ամփոփված այդ կամ այն բնավորության գիծը, որ մենք գիտենք ինչ ենք ուզում, մենք գիտենք որտեղից ենք եկել եւ ուր ենք գնում։ Ցանկացած անձնավորություն իր բնավորության համապատասխան գործիք է ընտրում։ Շատ եմ սիրում այս գործիքը, շատ հոգեհարազատ է։ Իր ձայնային տեմբրը այնքան մոտ է ինձ, չեմ կարող ասել, ես տխուր անձնավորություն եմ, դա բնավ այդպես չէ, շատ ուրախ անձնավորություն եմ, ուրախ գործեր եմ շատ նվագում, միևնույն ժամանակ նաեւ շատ հանգիստ ստեղծագործություններ, այն ինչ որ կա իմ մեջ կարող եմ իմ կատարած հանգիստ գործերի մեջ վառ կերպով արտահայտել։ Այս վայրը Մխիթարյան տոհմի ընտանիքի համար դարձել է մի տեսակ սրբատեղի։ Այս հանդամասում նրանց Դուրմիշ պապի ու նրա պապերի տնատեղին է եղել, տունն է եղել, որ քանդվել է, երբ տանտերերն այն լքել են։ Այսինքն Դուրմիշ պապի որդիներ պատվականն ու սիրեկանը տեղափոխվել են Վանաձոր։ Տան պատերը մենակությունից փլվել են, մնացել է մի պատի, մի փոքր կտորը։ Այգին դարձել սալորենիների մի փոքրիկ անտառ, իսկ ներքևում հսկայական խոթարք է, այստեղից մինչև ներքև աջ ու ձախ որքան կարող ես հնձիր, իսկ հնձելուց հետո Արարատյան դաշտի կամ Վայոց ձորի նման չի խանձվում ու չորանում, կանաչ կանաչ է մնում, մինչև խոր աշուն։ Այս հողի վրա գտնվում եմ առաջին անգամ, երևի թե ձեզ համար ինքը ամայի որևիցե հետաքրքրություն իրենից չներկայացնող տարածք է, բայց մեզ համար վստահ կարող եմ ասել, որ սրբատեղի, որտեվ այս հողում, այս տարածքում մեր պապերի մի ամբողջ կյանք է ամփոփվել, ոչինչ չի մնացել տարածքում, մեր տունը, գիտեք, երևի շատերի համար հարցական է, թե ինչու այս վայրը, ինչու կարող ենք, երբ որ նկարահանել մեր քաղաք Վանաձորում, մեր ծննդավայրն այնտեղ է, բայց այս վայրը այնքան հոգեհարազատ է, որ մենք որոշեցինք հենց այստեղ նկարահանումը կատարել։ Մենք գտնվում ենք առաջի անգամ, տեսնելով այս տարածքը, միանշանակ շատ մեծ ցանկություն առաջացավ, որ սա մեր պապերի հողն է, սա մեր պարկն է, գանք այստեղ եւ մի տուն եւս կառուցենք հենց այստեղ, հենց այս հողատարածքում, որովհետեւ
հզորություն է սա, ուղղակի տեսնել է պետք։ Ժամանակի ընթացքում Մխիթարի սերունդները եւս շատացել, տեղափոխվել են այլ բնակավայրեր, նրանց մեջ նաեւ Դուրմիշ Պապի որդիները, Պատվականն ու Սիրեկանը հեռացել են եւ ցավոք այսօր շատերն արդեն իրար չեն ճանաչում։ Գյուղում Մխիթարյաններից էլի կան, թեկուզ հենց գյուղամիջի, այսինքն գյուղի կենտրոնի այստան տիրուհին էլ Մխիթարյաններից է, բայց մեր պատմության հետ բոլորովին կապ չունի։ Դուրմիշ Պապի երկու որդիները, Սիրեկանը եւ իր եղբայր Պատվականը գյուղում ապրում են, կազմում են ընտանիք գյուղում, բայց հետագայում տեղափոխվում են Վանաձոր։ Պապած երևի թե եղել է 7 տարեկան, երբ որ իրենք տեղափոխվել են, այսինքն 1965-69 մինչև թվականներին Վանաձոր են տեղափոխվում։ Եվ բնակություն են հաստատում արդեն Վանաձորում, մենք Վանաձորում ենք ծնվել, այսինքն պապաս իր ընտանիքը կազմել է Վանաձոր քաղաքում։ Վանաձորից կյանքում երբեմն հանգամանքներ դասավորվում են այնպես, որ դու փոխում ես բնակության վայրը, այս պարագայում ստացվեց այնպես, որ Աննայի շնորհիվ մեր տեղափոխումը իրականացավ Վանաձորից Երևան, Աննան ընդունվեց Երևանի պետական կոնսերվատորիա եւ այնուհետեւ Անահիտը ընդունվեց Երևանում սովորելու, այդպես ստացվեց, որ ամբողջ ընտանիքով սկզբնական շրջանում ուսման նպատակով, այնուհետեւ արդեն գործունեության ծավալման և հետագա բոլոր պլանները արդեն կազմվեցին այնպես, որ մենք բնակություն հաստատեցինք Երևանում, այսինքն ստացվեց Լոռվա մարզի չկալով գյուղից սկզբից Ծաթեր, այնուհետև չկալովից Վանաձոր եւ Երևան։ Այս պատմության ամենակարևոր ու հերոսական կերպարը Դուրմիշ Պապն է, որ խստաբարո համարձակ մեկն է եղել, ում մասին մինչ օրս էլ գյուղում լեգենդներ են պատմում, որոնց մեջ թերևս ամենակարևորն ու նշանակալին նրա հանդիպումն է եղել Զորավար Անդրանիկի հետ։ Ես կցանկանամ առանձնատուկ կերպով խոսել Դուրմիշի մասին, որովհետև ես հիշում եմ դեռ շատ մանուկ իմ հասակից, որ շատ լեգենդներ են հյուսում Դուրմիշի հետ կապված, խոսում էին, պատմում էին։ Հիշում եմ այն, որ գնում վազում ենք Պապիկի անգողին, Պապիկը պատմի, Դուրմիշ Պապիս պատմի, ու ինքը սկսում էր պատմել Դուրմիշ Պապիկից, շատ հետաքրքիր պատմություններ, անգամ շատերն են լսել իր մասին։ Նա ծնվել է 1899 թվականին, մեծ հարգանք և սերև է ելել, շատ ռիսկային, շատ համարձակ անձնավորություն է եղել։ Կցանկանամ առանձնացնել այդ պատմություններից մեկը, որը հենց այստեղ է տեղի ունեցել, այս հողի վրա, նրա հանդիպումը Զորավար Անդրանիկի հետ։ Սա հենց այն դաշույնն է, որը հենց Զորավար Անդրանիկը նվիրել է իմ պապիկիս հորը, ասեմ այն ժամանակ, երբ նրանք հանդիպել են գյուղացիների, մի քանի գյուղացիների հետ միասին, հանդիպում է տեղի ունեցել հենց այս հողատարածքում, այսինքն դեպետ գյուղում, և այդպես հենց Զորավար Անդրանիկի խորհրդով մեր պապիկի հայրը Դուրմիշը մնում է գյուղում, որպեսի պաշտպանի իր գյուղը, բայց նրա ցանկությունն է եղել, որ Անդրանիկի զորքերի հետ մեկնեն ճակատ և պայքարեն ամբողջ մեր հայրենիքի համար։ Այնպես որ սա պատմական արժեք ունեցող դաշույն է, որը այժմ գտնվում է մեր ձեռքին։ Դուրմիշը շատ է սիրել իմ հորը, այդ իսկ պատճառով նա նվիրել է իր ամենապստիկ թոռանը, դե արդեն սա մեր ձեռքում է, մերն է։ Բոլորը ասում էին, որ ինքը շատ Դուրմիշ Պապը շատ խիստ մարդ է եղել, այդ խստությանը զուգահեռ շատ բարի ու սիրտ է ունեցել ու շատ արդարամիտ։ Հոր եղբայրս փոքր ժամանակ ինչ-որ ձմռան մի օր սկսել է ուղղակի, այսպես ասած, աննպատակ լացել, որ սկսում են երեխաները լացել, որի համար պատճառ ուղղակի չկա, ասում են Դուրմիշ Պապը շատ նյարդայնանում է, վերցնում է հոր եղբորս ու տանում է, դնում է հայաթում ձյան վրա, ու քանի որ ինքը վարկացել է հանել է երեխային դուրս տնից, ոչ մեկ իրավունք չուներ առանց իր թույլտվության բերեն տուն,
Այսպես, քանի որ հորաքույրս եղել է Դուրմիշ պապի ամենասիրելի թոռնուհին, թոռնիկը, եւ այդպես բավականին չարաճիչություններ անելուն զուգահեռ ամեն ինչ ներվել է հորաքրոջս, տատիկս եւ պապիկիս մայրը սկսել են հորաքրոջս համոզել, որ Դուրմիշ պապին համոզի, որ եղբորս բերեն տուն։ Այդպես տենց հորաքրոջս միջոցով հորեղբայրս չի սարում դրսում։ Անահիտը սիրեկան պապի ամենափոքր ու ամենասիրելի թոռնուհին է եւ առանձնակի սիրով ու հպարտությամբ է հիշում ու պատմում պապի մասին, որ նրա մանուկ օրերի ընկերը խրատողն ու հեքիաթ պատմողն է եղել։ Անահիտը պապիս ամենասիրելի թոռնիկն էր, ամենափոքրն էր, ամենասիրելին անունն էլ ինքն էր դրել։ Անահիտին ամեն ինչ ներվում էր մանկության տարիներին։ Մենք էլ որ փոքր էինք, շատ հաճախ կռվում էինք ու երբ որ բանը հասնում էր նրան, թե ուզում է բարձաբանելով արդար ու մեղավորությամբ, միշտ մեղավորը ես էի դուրս գալիս, պապիկս միշտ պաշտպանում էր Անահիտին, քանի որ իր սիրելի թոռնիկն էր ու ստացվում էր, որ միշտ արդյունքում դժվում էի ես, ես շնորհիվ նրա, որ Անահիտը պապիկի սիրելին էր։ Մի անգամ հիշում եմ, Աննան փոքր էր, բայց հոն էր կերել ու հոնի կորիզը, դե երեխաները շատ հաճախ անտեղի բաներ են անում, որ կարա առողջությանը վնաս հասնի։ Հոնի կորիզը քթի մեջ էր մտցրել ու այդպես գոնե հանելու փոխարեն ավելի խորն էին տանում։ Ու պապիկս աշխատում էր, մեր տան դիմացը մեծ շենք էին կառուցում, այդ շենքի վրա շինարար է եղել։ Այսպես տեսնում եմ տամբակում ինչ որ խառնաշփոթ, բոլորը վազվզում են այս կոմենկոմ, ու այդպես հասկանում եմ, որ ինչ որ մի բան հաստատ այն չէ, այդպես բանվորական շորերով գալիս է, վազելով վերցնում է Աննային ու մինչև հիվանդանոց այդպես այդ շորերով այդպես ամբողջությամբ ավազի, գաջի, այդ ցեմենտի մեջ վազացնում է հիվանդանոց, որ այսինքն պապիկի շնորհիվ Աննան մնում է ողջ առանց ինչ որ փորձանքներ իր գլխին բերելու։ Իսկ նրա սիրելի հեքիաթը Աղայանի Անահիտն էր, ու երևի հենց այդ հեքիաթն էլ որոշել էր Անահիտի անունը։ Իսկ ավելի ճիշտ, մինչև Անահիտի ծնվելը արդեն կային Անուշն ու Աննան, եւ ըստ հայկական ավանդական ընտանիքի մոդելի, երրորդը պիտի տղա լիներ։ Մինչև նրա ծնվելը պապը Աննային անընդհատ Անահիտ է ասում, ու այդպես էլ ստացվում է։ Լույս աշխարհ է գալիս Անահիտը։ Պապիկի մասին ինձ թվում է օրերով ես կարող եմ խոսել, որովհետեւ բացառիկ մարդ է եղել ինքը։ Ինչ բնութագիր որ տամ, ամեն այդ բառից առաջ երևի չափազանց շատ մեծ, որտեվ այդ են բառերն են, որ բնութագրում են պապիկին։ Չափազանց աշխատասեր, ես իր աշխատասերությունը, որ հիշում եմ, չեմ կարողանում որևից եկեր բնութագրեմ։ Նույնիսկ որ արդեն մեծ տարիքում պապիկը հիվանդ էր, ինքը նեղվում էր ավելի շատ այդ երևույթից, որ ինքը չի կարողանալու աշխատի։ Միշտ հարեհաս, աշխատող, կառուցող, բարի ու մեծ խղճիտ էր մարդեր ինքը, շատ մեծ խղճով։ Ինքը դպրոցում, այստեղ գյուղի դպրոցում ավարտել է 4-րդ դասարանը։ Ես մեծ պարտությամբ եմ ուզում այդ ամեն ինչի մասին խոսեմ, բայց եթե հանդիպում էր որևիցե բարձրագույն կրթությամբ անձնավորություն, պապիկը ոչինչով չէր զիջում այդ մարդուն։ Ինքը շատ զարգացած, շատ գրագետ ու մեր դասյարակության հարցում ինքը շատ մեծ կարևոր գործոն ունեցավ։ Զուտ իր տեսակով մեզ համար օրինակ ծառայելով, ոչինչ պետք չէր մեզ ասել, պարզապես իր ներկայությունը արդեն մեզ համար վառ մեծ օրինակ էր։ Թումանյանի բանաստեղծությունները, ստեղծագործությունները, երևի բացառիկ մի կամ երկու մի քանի ինչ-որ ստեղծագործություն կլիներ, որ պապիկը միգուցե չիմանար, կամ Ղազարոս Աղայանի հեքիաթները, Գիտարգուշի առակները, մեր մանկությունից շատ վառ տպավորվել է այդ ամեն ինչը, որտեղ պապիկն էր միշտ մեզ պատմողը։ Սիրեկան պապը գյուղում ապրած ժամանակ հովիվ է եղել, հետո երբ տեղափոխվել են քաղաք, պատշար է դարձել ու աղջիկները հպարտությամբ ասում են, որ Վանաձորում և այլուր դեռ կան իրենց պապի կառուցած տներից, բայց մի հետաքրքիր պատմություն էլ կա Սիրեկան պապի շների մասին։ Գյուղում ապրած տարիների ընթացքում պապիկս գյուղի հովիվն է եղել ու ասում են, որ գյուղի ամենալավ շները պապիս շներն են եղել։
Papikes ունեցել է 3 զավակներ, հորաքույրս Սեդա Մխիթարյանն է, հորեղբայրս Սերոժ Մխիթարյանն է ու հայրս Մերուժան Մխիթարյանն է, յուրաքանչյուրը իրեն սեփական շներն են ունեցել ու իրենց տարօրինակ անվանումներով. Հիմա մի փոքր դժվարությամբ եմ հիշում, հորաքրոջս Շան անունը Չալղուշ է եղել. Հորեղբորս Շան անունը Ալաբաշ է եղել, իսկ հորս Շան անունը Վելադ։ Պապիկս ամբողջ կյանքում ապրել է բնության հետ համահունչ ու բնության մեջ ապրած մարդը իր տեսակով պարզապես չէր կարող վատը լիներ։ Այսպիսին էր Սիրեկան պապը, բարի, աշխատասեր ու արդարամիտ, այսպիսին են եղել այս գերդաստանի մարդիկ, արդար աշխատանքով ապրող, նեղյալին հասնող, տոհմական ավանդույթներին նվիրված ու հավատարիմ։ Մեր տոհմի գլխավոր հատկանիշը երևի ազգանունը ինքնիրանով ասումը, երևի դա պատահական չի, ասենք այդ մարդուն տվել է Մխիթար անունը, ինչ-որ մխիթարող, որտեղ հասնող, կարեկցող, կամեցող, ասենք, այդ Մխիթարի մեջ ասենք ամեն ինչ մտնում է, դու ասենք դա մեր ազգի մեջ դա կա, ասենք բոլորիս մեջ կա դեմին մարդուն հասնել, անել լավություն, վատության մասին ասենք չէ, մի քիչ մեր դա արունի մեջ չկա, ավելի շատ կամեցող են։ Իսկ սա էլ Մխիթարյանների տոհմածառն է, որ գծագրել է իրենց ազգական Վալոդյան, հետո այն այս տախտակի վրա նկարել է նրա որդի Գոքորը։ Ի դեպ Մխիթարյանների այս ճյուղին նաև Գոքորանց են ասել, թեպետ նրանք ասում են, որ իրենք Մխիթար նախապապի Սարգիս որդու շառավիղն են։ Կցանկանայի նշել նաև Դուրմիշի կնոջ մասին, այսինքն պապիկի մոր մասին, եթե Դուրմիշը այսպիսի անձնավորություն է եղել, նրա կողքի կինը եղել է շատ համեստ, խելոք, բարի, բանիմաց կին է եղել, որից որ պապիկը եւ իր երեխաները շատ ավելին սովորել են։ Ժամանակներ անց այս ընտանիքի ճակատագիրը մեկընդմիշտ կապվել է Քարինջեցի Եղինյան ընտանիքի հետ։ Նախ նրանց հորաքույրը հարս է գնացել Քարինջ, իսկ հետո արդեն եղել է այնպես, ինչպես սովորաբար։ Օրերից մի օր հանդիպել են Մխիթարյան Մերուժանն ու Եղինյան Սիրամարգը։ Եվ նոր ընտանիքի հետ սկիզբ է դրվել երկու տոհմերի ջերմ ու անկեղծ բարեկամության։ Եղինյանները Քարինջ գյուղում բնակություն են հաստատել 1841 թվականից, ուրեմն այսպես է գրված, եկան Քարինջի խրաբեն վերաբնակեցնելու, այսինքն նախկինում նույնպես գյուղատեղի է եղել, Եղինյանները եկել են Ղարաբաղի Շուշի քաղաքից, Ղազանչաններն են եղել, և եկել են սկզբից մարդ, որից հետո Քարինջ գյուղը, Քարինջ գյուղ եկել է Եղինյաններից Եղինյան Սիմոնը, ունեցել է զավակներ և այդպես գերդաստանը մեծացել, շարունակվել է, Եղինյաններ աշխատասեր մարդիկ են եղել, այսօրվա պահին գոյություն ունեն նաև Եղինյանների հողեր, Եղինյանների բաղեր, Եղինյանների գոմահանդ, Եղինյանների ջաղաց, ունեցել են, ի դեպ ասեմ ձեզ, երկու ջաղաց, մեկը Մարցագետի վրա կառուցված, իսկ մյուսը մեր այգիներում։ Եղինյաններ աշխատասեր մարդիկ են եղել, Մխիթարյաններ ու Եղինյանների կապը սկսվեց այսպես, ուրեմն նախ Մերուժանի հորաքույրը ամուսնացած էր Քարինջ գյուղում, Մերուժանը գնում գալիս էր և այդ տեսավ մեր աղջկան Սիրամարգին, հավանեց, այդպես ամուսնացան և նրանց կապը այդպես ստացվեց։ Գեղամիվ մեծ որդին Սարգիս Եղինյանը իմ մորս կողմից իմ պապն է, այսինքն մորս հայրն է և ծնվել է 1919 թվականին։ Երբ որ սկսվում է հայրենական մեծ պատերազմը, առաջին մարդկանցից է, որ մեկնում է ռազմաճակատ հայրենիքը պաշտպանելու և ստացվում է այնպես, որ վիրավորվում է և արդյունքում գերի է ընկնում գերմանացիների մոտ։ Այնուհետև պատերազմի ավարտից հետո այդ տարիներին այնպես էին, որ միանգամից գերիներին համարում էին ազգի համար ազգի դավաճան և աքսորում էին։ Աքսորավայրից վերադառնում է 1947 թվականին, բայց դեռ մոտ մի ամիս չանցած նորից աքսորում են այս անգամ 10 տարով։ Ուրեմն 1954 թվականին վերադառնում է վերջնական աքսորից վերադառնում է, բայց արդեն քայքայված առողջությամբ,
Բայց այնպիսի մեծ երանդով, կյանքով լի, որ այն ինչ որ տարիների ընթացքում կորցրել է, պետք է անպայման վերականգնի և կյանքը շարունակվում է, երբ որ մարդը կազմում է ընտանիք, ունենում է ժառանգներ և մարդու կյանքը կարելի ասել հաջողված, երբ որ ինքը ունենում է հասարակության համար արժանի զավակներ։ Բայց Սարգիս պապա ամուսնանում է Մարգոյի հետ, կազմում են ընտանիք, ունենում են 4 զավակ։ Եղինյանները եւս ինչպես մխիթարյանները, ինչպես գյուղական պարզ ու ազնիվ կենցաղով ապրող մարդիկ, աշխատասեր, համեստ ու մարդկային առաքինություններով օժտված տոհմ են, ու թե Գեղան պապի հանդեպ կյանքն ավելի բարեհաճ լիներ, գուցե Սիրամարգը իր երազանքները կարողանար իրականացնել, երազանքներ, որոնք մանկությունից փայփայել ու պահ է տվել իր աղջիկներին։ Երևի դրա համար մոր մասին խոսելիս Անահիտը չի կարողանում հուզմունքը պահել, ասելով. «Եթե մայրս վաղ տարիքում ծնողներին չկորցներ, գուցե այսօր ունենայինք Սիրամարգ Եղինյան հրաշալի երգչուհի»։ Իդեպ Վանաձորից Երևան տեղափոխվել են հանուն աղջիկների, որ լավ կրթություն ստանան, լավ աշխատանք, լավ ապագա ունենան։ Իսկ կոնկրետ պատճառը Աննայի կոնսերվատորիայում սովորելու անհրաժեշտությունն էր։ Եվ էլի Աննայի դուդուկով հրապուրվելու հանգամանքով պայմանավորված Անահիտն էլ մի օր որոշեց դհոլ նվագել։ Հարցեր են հնչում շատ, կան գեների մեջ երաժիշտներ, չկա, չի եղել նման երևույթ, բայց բացառիկ երաժշտական ընդունակություններով օժտված է մայրս, Սիրամարգը Մխիթարյան, չնայած մայրս նույնպես ինքը երաժշտական կրթություն չի ստացել, բայց աստվածատուր ձայնային մեծ հատկանիշներով օժտված կին է ինքը։ Մեր կյանքում մենք մեր տեղը գտանք, մեր սիրած մասնագիտությամբ շարունակեցինք մեր գործը ու դա ես վստահ կարող եմ ասել զուտ այն երևույթներ, որ դու ունես քո կողքը մորդ։ Այս ընտանիքում կան առարկաներ, որ վերածվել են մասունքների, ճիշտ այն դաշույնի նման, որ զորավար Անդրանիկը նվիրել էր Դուրմիշ պապին։ Կան նաև Սարգիս պապի սարքած փայտե փոքրիկ զարդատուպն ու նկարի շրջանակը, Մարգո տատի հյուսած ասեղնագործած սփռոցները և էլի ուրիշ իրեր, որ հիմա ոչ թե գործածվում, այլ պահպանվում են որպես ընտանեկան սրբություն, որպես անգին հիշատակներ։ Ասեմ, մեր Դուրմիշ պապից ինքը վաղ ժամանակից ինքը սեր ա ունեցել ինչ-որ քաջագործությունների, ինքը ունեցել է իր զենքը, զրահը կարելի ասել, իր հրացանը, իր թուրը, իր փոքր այդ, որ ցույց տվեցինք մեր ընտանեկան թանգարանի, որ հիշատակը մնացել, ունեցել ամեն ինչ, իր ձին, որ ասենք գյուղը, իր ձիու նման ձի չի եղել, 18 թվականի, որ Անդրանիկին, Անդրանիկը պաշտպանում էր երկաթգիծը Վրաստանի մենշևիկներից։ Այդ ժամանակ պապը մեր ծառայության անցավ Անդրանիկ Փաշայի մեր սորավարի խմբում, բանակում։ Մնալով ստե իրանց գործնեությունը վերջացնելուց հետո պապը իրանց ճանապարհում է մինչև Դիլիջան, բայց չի թողնում Անդրանիկը, որ Փաշան, որ ինքը գնա Սորքի հետ, որովհետև Անդրանիկի հետ այն ժամանակ լրիվ կախտական էին, Արևմտյան Հայաստանից էր կազմված իրաբանակը, իսկ ինքը չուզեցավ լրվա ժողովրդից իրաբանակի մեջ, այդ թող մնան ստե, պահեն իրանց հողը, մնան իրանց հողը ջրի վրա, ու մնալով չվերցնելով իրա հետ, իր անունից թողեց հիշատակ, նվիրեց այդ փոքրիկ դաշունը, որ դա մասունքի պես դա մեր ընտանիքի թանգարանում կարելի ասել պահումը։ Հիմա այստեղ այս պահին հավաքված են Մխիթարյան քույրերը, նրանց հայրը, մոր կողմից ազգական Արամը և հարևան Ժորան, որ մեր ուժանի մանկության ընկերն է, միասին են մեծացել, որ տեսել ու շատ լավ հիշում է Դուրմիշ պապին ու հենց նրանից էլ Ժորան սովորել է մեղվաբուծության գաղտնիքները։ Ինձ գյուղի հետ կապում ասենք, մանկական, երևի ամենակարծրը մանկական հիշողությունն է, ամեն ինչ ասենք ստե, ծառը, թեկուսես քարը, պատը,
Ըստեղ ինչ կա, ինչի շասնում, ասենք իմ մանկությունը, իմ մեծերին, որ ասենք ես տեսել եմ հիմա չկան, իրանց ասենք իմ մեծ պապին, ասենք ինձ, մենք մեծ տատին, տատի չենք ասում, ասում ենք մեծ մամա, ասենք ինչ շասնում, իրանց հայ շասնում, ուստե ինչ կա, լրիվ ասենք իմ մանկությունն է ինչի շասնում, ինչ որ անցելա ու այն անցելա անվերադարձ, դա հայի շասնում։ Բոլորը մի պահ արդեն մոռացել էին, որ ոչ թե տանը, այլ հողամասում են, ու եթե քամին ու անձրևը չլինեին, գուցե այստեղ երկար մնային, բայց այս պահին սա չէ այնքան կարևոր, այլ այն, որ աղջիկները որոշել են ինչ-որ ժամանակ հետո, այսինքն հնարավորության դեպքում, վերադարձնել այս հողատարածքը, ավելի ճիշտ վերականգնել Մխիթարյանների իրավունքները այս տարածքի վրա և այստեղ նորից տուն կառուցել։ Հիմա դժվար է ասել վաղը այդ տաննով կապրի կամ կգա հանգստանալու, բայց մի բան հստակ է, որ աղջիկները նաև այս ճանապարով փորձում են պահպանել հոգևոր կապը նախնիների հետ։ Եթեք հայ տեսակի համար և առհասարակ մարդու համար մարդ մնալն է կյանքի ցանկացած պարագայում, կախված կյանքում միշտ անակնկալներ թե լավ թե վատ լինում են, կյանքում հանդիպում են այնպիսի պահերի, որ մարդը անելանելի վիճակում է, բայց ինքը միշտ այդ վիճակում մնում է մարդ, իսկ առհասարակ որպես մարդ ինքը պետք է ապրի կյանքն այնպես, որ հետագայի իր սերունդների համար ինքը օրինակ ծառայի, իր ապրած կյանքի օրինակով։ Այսօր էլ ահա այսպիսի մի պատմություն, մի ավանդական, մի հետաքրքիր տոհմի մասին։